Անդադարձ եք տնտեսության զարգացման մասին, աշխուժության մասին, բայց ինչով եք պայմանավորում, որ դրան զուգահեռ մարդիկ շարունակում են ապրել սոցիալապես ծանր պայմաններում։ Իսկ դուք ո՞նց եք դա հիմնավորում։ Այսինքն դուք կասեք այն թվերը, որի վրա դուք նման դատողություն եք անում։ Այսինքն ինչ աղբյուրների վրա եք դուք հենվում, որ ասում եք այդպես։ Դե շնչապատում եք, դպատում եք հարցումները։ Այդին հլա այդ աղքատությունը ուղեղներից չի ավան եղել, հա։ Մենք վերցնում ենք միջազգային միջազգային եւ ազգային վիճակագրական տվյալները եւ կարող եմ կրկնել այն ինչ որ մի քիչ առաջ կառավարության իստի ընթացքում ասացի, նույնիսկ 22 թվականին, երբ համաշխարհային բանկը ուրիշ խոշոր միջազգային ֆինանսական կազմակերպություններ ահազանգում են, որ Հայաստանում հնարավոր է աղքատությունը 26.5%-ից աճի մինչև 39.6%, որովհետև բարձր գնաճը, անկախ նաեւ որ բարձր տնտեսական աճը, մեզ հաջողվեց նվազագույն աշխատավարձի ավելի արագ բարձրացման, թոշակների ավելի արագ բարձրացման, բազմաթիվ այլ գործիքների ավելի արագ, քան պլանավորված էր ներդրմամբ, հասնել նրան, որ աղքատությունը ոչ միայն չբարձրացավ, այդ նույնիսկ կրճատվեց, աննշան, հա, 26.5 դարձավ 24.8, բայց կրճատվեց 23 թվականի համար, երբ մենք ունենք աշխատավարձների, իրական աշխատավարձների մեր հաշվարկով այս պահին 13% աճ, մենք ունենք 37,000 նոր բացված աշխատատեղ 1 տարվա ընթացքում, մենք ունենք բարձր տնտեսական աճ եւ ցածր գնաճ, մենք կարող ենք խոսել նրա մասին, որ աղքատությունը 2023 թվականին մեր կարծիքով, կսպասենք իհարկե արդյունքներին, էապես կրճատվելու է։ Այնպես որ ձեր ասածը անհիմն է, ես չեմ կիսում ձեր տեսակետը։